Արգելի հեռուստադիտողներ, դիտողներ, Ֆակտոր TV-ի նկարանող խումբը աշխատում է Տավուշում և այսպես զրուցելու ենք Ադրբեջանի հարցերով փորձագետ Արոն Հովանեսյանի հետ։ Բարձրաստիճան պարոն Հովանեսյան, դուք ինչ կարող եք ասել Ադրբեջանում ստեղծված իրադրության մասին? Ալիևը 3 փաստորեն կոշտ հայտարարություններ է արել, մասնավորապես քննադատելով արտգործնախարարին։ Նախ դուք ինչ տեղեկություններ ունեք այդ ճակատում և հետագա մյուս հարցերին։ Կոշտ էր իհարկե, բնույթով կարելի ասել Իլհամ Ալիևի հայտարարությունը, սակայն ես ավելի շուտ դա կհամարեի ճարահատյալ հայտարարություններ մի մարդու, որը հայտնվել է շատ բարդ դժվարին իրավիճակում, որովհետև իր բանակի արած գործողությունները 180 աստիճանով տարբերվում են նրանից, ինչ ինքը տարիներ շարունակ հայտարարում էր և փորձում էր համոզել նաև իր անվտանգությանը, նշելով, թե իրենց բանակը աշխարում է ուժեղագույններից է և մի քանի ժամում կարող է խնդիր լուծել։ Բայց Ադրբեջանում բնակչությունը տեսնում է նաև, չնայած տեղեկատվական բլոկադային, որ ոչ թե մի քանի ժամում խնդիր չի լուծում, այլ մի քանի օրվա ընթացքում անընդհատ ավելի շատ կորուստներ է գրում և անընդհատ ձախողում է հաջորդ քայլը։ Եվ այս իրավիճակում հաստացի ինքն իրեն փակուղի մտցրեց Իլհամ Ալիևը, ամեն հաջորդ գործողությամբ փորձելով վերականգնել իր կորցրած հնարավորությունները, դիրքերը, հետ վերել իր, այսպես ասած, շանսերը, հա, դա ավելի շատ կորցրեց փաստացի։ Եվ անընդհատ, այսպես ոնց որ ճահճի մեջ, հա, անընդհատ նոր գործողություն, նոր բարդություն, և ի վերջո երեք արդեն հասավ նրան, որ Ադրբեջանի նախագահը ստիպված եղավ Վաբանկ գնալ, և չնայած դրանից հետո ես կարծում գնի բավականին լուրջ միջազգային ճնշում, բայց փաստացի հայտարարել, որ իրենք ոչ միայն բանակցություններ էլ չեն ուզում, այլ նաև հումանիտար քայլերի շուրջ պայմանավորվածություններ չեն ուզում, համագործակցություն չեն ուզում, անգամ այնպիսի քայլերի, ինչպես համամարտկային այս կորոնավիրուսի համավարակն է։ Այստեղ հավանաբար տեղին կլինի հեռուստադիտողին հիշեցնել, որ Ալիևը փաստորեն արտգործնախարարին Էլմար Մամեդյարովին քննադատեց հենց այդ հանգամանքի համար, որ ինչ որ նա տեսնում էր հեռանկար Հայաստանի հետ կորոնավիրուսի շուրջ որոշակի համագործակցության մասով։ Ոչ միայն, նաև լրագրողների փոխայցելությունը, չնայած բոլորս հասկանում ենք, որ չէր կարող Էլմար Մամեդյարովը առանց նախագահի անցյալ տարվա այդ փոխայցերը համաձայնեցնել։ Ինչ արած Իլհամ Ալիև, ուրեմն գրում է իր երկիրը պարտություն, ինքը պետք է ինչ որ կերպ հանգստացնի նաև իր ժողովրդին և պահպանի իր իշխանությունը, փորձի պանել և հնարավորինս չեզոքացնել այս բացասական հետևանքները իր համար, քանի որ չի կարող բանակին թիրախավորել, որովհետև այդ դեպքում ընդունած կլինի իրենց պարտությունը, եթե օրինակ պաշտպանության նախարարին հանի, նշանակում է ինքը ընդունում է, որ շատ լուրջ պարտություն է կրել։ Փորձում է այդ ամեն ինչը շրջել դեպի դիվանագիտական ճակատ, նշելով, որ իրենց պարտությունը այդտեղ է եղել, որովհետև արտգործնախարարը շատ վատ է աշխատել։ Այսինքն Ադրբեջանը այս պահին որոշակի անուղակի, բայց ընդունում է իր պարտությունը Ալիևի շուրթերից հնչած այսպես մեկնաբանությունները գնահատելու։ Այսպես ասեմ, հա, ոչ թե ընդունում է պարտվեց պարտությունը, այլ Իլհամ Ալիևը փորձում է պարտությունը կոտրել դիվանագիտական կորպուսի և անձամբ Էլմար Մամեդյարովի վրա, նաև այդպիսով փորձելով շեղել ողոքի հնարավոր ալիքները, փաստացի, այո, ստիպված լինելով պաշտպանել ինքն իրեն, ոչ միայն ընդունեց պարտությունը, թեկուզ դիվանագիտական ճակատով իր ասելով, այլ նաև ստիպված եղավ ընդունել, որ ընդամենը 150 մարդ է դիմել զին կոմիսարիատներ և փողոցի հերոսներ են այդ գոռացողները, իր բառերով եմ ասում, հա, նշում էր, որ փողոցի հերոսներ են գոռում են գնանք Ղարաբաղը ազատագրենք, ճակերտավոր, բայց ոչ ոք չի դիմում բանակ զինվորագրվելու համար այդ մարդկանցից, և ընդամենը 150 մարդ է ամբողջ Ադրբեջանում դիմել, չնայած հազարավորները գոռում են։ Այսինքն ստիպված եղավ նաև ընդունել, որ
հասարակության շրջանում էլ ռեալ գործողություններին աջակցություն չկա այսօր։ Հատկապես այս դրվագը Հայաստանյան Հանրությունը այսպես ժպիտով մեղմ ասած ընդունեց, 150 հոգու զինվորագրվել ընդամենը մի քանի միլիոնանոց Ադրբեջանում։ Ձեր գնահատմամբ Ալիևը, երբ այդ հանգամանքը նշում էր, փորձեր անում թիրախավորել ընդդիմությանը, որը միգուցե փորձ կկատարեր որոշակի այսպես հանրային տրամադրություններ ուղղել հենց Ադրբեջանի իշխանությունների դեմ, թե այնուամենայնիվ իսկապես իրավիճակը հենց 150 հոգանոց այսպես տրամադրությունների էր, ինչ արձանագրեց ինձ։ Ոչ միայն ընդդիմությանը, թիրախավորում է Ադրբեջանի ցանկացած քաղաքացու ցանկացած բնակչի, որը դուրս է գալիս ողոքելու Ադրբեջանի գործողությունների դեմ։ Այսինքն կոպիտ ասած, այսպես, հա, եթե ավելի լավ եք կրվում, եկեք մեր փոխարեն կրվեք, չէ, անգամ եթե մեզ մոտ վատ է, դուք իրավունք չունեք քննադատելու։ Այս տրամաբանության շրջանակներում է Իլհամ Ալիևի ասածը, այսինքն առհասարակ պետք է քննադատություն չլինի, որովհետև եթե քննադատում եք, եկեք կրվեք, բայց չեք գալիս փաստացի։ Եվ այսպես ամփոփելով, Ադրբեջանը արդյոք, որովհետև որոշակի զինվորականներ նաև այս տեսակետն են հայտնում, որ քանի որ գեներալ են կորցրել, բարձրաստիճան զինվորականներ դժվար թե հաշտվեն ռազմական գործողությունները դադարեցնելու, դեֆակտո իրավիճակը ընդունելու հրամայականի հետ, և սադրանքները շարունակվեն։ Որն է ձեր գնահատականը այս մասին։ Մենք արդեն դրանականապես եղանք, եթե իրենք համաձայն էին դադարեցնել, արդեն 3 գծե դադարեցված կլիներ, բայց այսօրվա այս գործողությունը, ինչպես նշվեց պատուկ նշանակության ուժերի ներգրավման, արդեն նշանակում է, որ փորձում էին վերականգնել խարխլված հեղինակությունը, որովհետև գեներալը իրենց երրորդ պանակային կորպուսի շտաբի պետն է, բավականին լուրջ կորուստ է, և միայն նա չէ, հա, գնդապետներ, մայորներ, բայց խնդիրը հենց նշած էս է, ամեն հաջորդ անգամ իրենք ավելի մեծ խնդրի մեջ են ընկնում, և հիմա շրջապտույտի մեջ են, ու միգուցե էլի կփորձեն նորից գնալ սադրանքի, դրանից դուրս գալու համար։ Բարդ է ասել, թե դա ինչքան կշարունակվի, և ինչքան է պատրաստ Իլհամ Ալիևը վաբանք գնալու, թե երկրի ներսում, թե միջազգային դաշտում։ Շնորհակալություն։ Արգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV հարցերին պատասխանում էր Ադրբեջանի հարցերով փորձագետ Տարոն Հովանեսյանը։